Ով ասեց ոչ մի թիզող, նա է այս ազգի գերեզմանափորը, նա է այս ազգի կործանողը։ Տարածքների հարցում ես ուրիշ ասելիք չունեմ։ Մի տվեք, տղայք մի տվեք, բան չունեմ ասելու։ Բայց այս ազգը մեղք է։ Մեղք է, ինչ եք տալու մեր ժողովրդին դրա դիմաց։ Կարող ես տարածքը չտալ, մեր ժողովրդին տալու ես արյուն, իր որդիների մահը, տալու ես չքավորություն, թշվառություն, պանդխտություն, վերջանալու է այս երկիրը։ Ես եղա չուզողը, հա, այդ թողերի։ Կամ որևէ նորմալ մարդ։ Երբ կուզեինք։ Բայց մենք պիտի հեքիաթներով պետություն կառուցենք։ Հեքիաթը դեռ քիչ է, մեղմ է։ Դա արկածախնդրություն է։ Իսկական դավաճանները, իսկական ազգակործանները հենց այդ մարդիկ են։ Ոչ մի թիզականները։ Եթե ուզում եք իմանալ, թող ճանաչի մեր ժողովուրդը։ Ով ասեց ոչ մի թիզող, նա է այս ազգի գերեզմանափորը, նա է այս ազգի կործանողը։ Հարց է առաջանում։ Բա բոզի տղա։ Թուրքի շինված վիժված։ Բախի տարար ժողովրդին կոտորեցիր, մեր ազգին ինչի կոտորեցիր։ Հա? Один из древнейших народов мира. Ինչի բա տարար կոտորեցիր։ Ղարաբաղը մերն է վերամավորում, հա? Խի տարակ կոտորեցիք, այ պոռնիկի վաստակներ, այ վիժվածքներ։ Են ի սկզբանե ասեի Ղարաբաղը դա թուրքական, ադրբեջանական տարածք է։ Եվ այդքան էլ մեր էս ոսկե սերուցքի տասնյակ հազարներով չէր գնա կոտորվի, հա։ Ընտանիքները չքայքայվեին եւ այլն, տնտեսությունը չթալանեիք, այ պոռնկածիներ։ Ինչի տենց բան արեցիք, այ բոզի վաստակներ արա։ Հա։ Ինչի տարակ կոտորեցիք։ Ոչ մի թիսող, հա։ Բայց լոզունգով է կար, Ղարաբաղը վերամիավորման մասին եւ այլ։ Բա հիմա ո՞նց ես հետ կանգնում, ասում ես, պետք է տարածքները վերադարձվի, ով որ ասեց ոչ մի թիսող, նա պետության դավաճան։ Բա դու ինչ ես, այ բոզի տղա։ Այ թուրքի շինված ջհուդ բոզի վաստակ, հա։ Բա դու ով ես այդ դեպքում։ Ինչի տարակ այսքան ազգի նվիրյալ են ոսկե սերուցքին կոտորեցիք, այ պոռնկածիներ, արա ես ձեզ ոնց ասեմ, գիտեք ինչ կա, ես ձեզ նուրբ եմ արտահայտ, պարոն Տեր-Պետրոսյան, չի կարելի այսպես, դու այ բոզի վաստակներ, արա, քրֆելու եմ, ձեզ ասելու եմ այ պիդրներ, այ թուրքի շինված գյոթ է, ձեզ ամեն ինչ հասնում է, ձեզ պտի գնդակահարել, դուք ես մեր ոսկե սերուցքին ցեղասպանել է, դուք մեր ազգի ցեղասպանողներն եք, թուրքը այնքան չի կարողացել անել, ինչքան որ ձեր նման պոռնկածիները, այս 4-ի գլխավորությամբ։